Ըստ ձեզ ռուս խաղապահները իրենց առաջ դրած խնդիրը կատարում են թե ոչ? Կարելի ասել ոչ։ Չէ։ Չեն։ Ինչու՞, չգիտեմ։ Իրանք էլ են վերահսկվում։ Իրանց էլ է հանձնարարություններ տրվում։ Ես չգիտեմ, բայց իրանց աշխատանքից գոհ չեմ։ Իհարկե ոչ։ Որովհետև եթե իրանք իրանց գործը լավ կատարեին, ասենք ճիշտ խաղապար, եթե մեր կողմնակից են, իրանք պետք է այս ամեն ինչը թույլ չտային։ Եթե այդքանից հետո մենք նույն իրավիճակում ենք, նույն դիրքեր են գրավում, ինչ ասեմ, չեմ կարծում։ Շապով կատարում են, հրաման են տալի, ինչ անում են, բայց արդար չի։ Իհարկե ոչ։ Խաղապաներից որոշ գոհ ենք, որոշ չէ։ Դե պետք է պաշտպանեն, էլ էս տվյալ պահին չպետք է, որ թողեին խոսքի ադրբեջանցիք մտնեին Ղարաբաղի տարածք, էլի։ Ամեն դեպքում ոչ լիարժեք գոհ եմ։ Դե այս վերջի ժամանակաշրջանում չէ։ Բնականաբար չէ, փաստն եմ ասում, որ չէ, չեն կատարում։ Բացարձակ ոչ։ Բացարձակ։ Սուտ են։ Եթե կատարեն, իրաց ներկայությամբ գյուղ են գրավում, ձեն չեն անում, էլ կատարում են, կարող եմ ասեմ, բայց որ լիովին, ոչ։ Ոնակ վերջին դեպքերը զոհեր վիրավորներ եղան։ Հա, զոհեր վիրավորներ եղան, դե իրանք էլ իրանց գործերով են զբաղված, իրանց երկրում էլ բան գնում, պատերազմ։